Ես կարծում եմ այնուհանդերձ ռազմական խնդիրները լուծված են արևմուտքի կողմից, եթե թվերին նայենք, Իրան օրական 350-ի չափ հրթիռ էր արձակում, հիմա 20-ի չափ։ Այսինքն էապես կրճատվել է այս ամբողջը եւ կրճատվելու է։ Այստեղ խնդիրը դա չէ, ասում եմ նախորդ հարցին անաթեև բանցիկ եղավ, խոսքը նրա մասն է, որ տեսեք, անդիմության հիմնական թույլ կողմը թերությունը այն է, որ ինքը ունի կազմակերպական ուժ։ 70 թվականի հեղափոխության ժամանակ սկզբից երկու կուսակցություն էին կառավարում՝ Թուդեներ կոմունիստական եւ Մոջահեդինե խալղ, եւ սրանք էին առաջնայինը, որոնք էլ ՍՍՄ կողմից կառավարվում էին։ ՍՍՄ-ը որովհետեւ Իրանում այդ կազմակերպում էր։ Հետո Միացյալ Նահանգները հասկացան, որ կարող է Իրանը պրոսովետական դառնա, մոլաներին առաջ մղեցին, աջակցեցին եւ իշխանությունը հանձնեցին այաթոլլաներին, որոնք էլ օգտվելով հենց այդ Իրաքի դեմ պատերազմի շղարշի տակ բոլորի հարցը լուծեցին։ Հիմա Իրանի ներսում ի տարբերություն 70 թվականին կառույց չկա անդիմադիր, անհատներ կան։ Իսկ այն ժամանակ երկու հզոր կուսակցություն ՍՍՄ-ն էլ թիկունքներին կանգնած գումարած մսկիթները, որոնք առանձին կարգավիճակ ունեին, այդտեղ հավաքատեղիներ էին, բան, այդ ամբողջ իրացվում էր, եղավ։ Հիմա ժողովուրդը էլի փողոց դուրս կգա։ Բայց խնդիրը հետեւյալն է, այդ ամենուր է այդպես։ Ժողովուրդը առանց առաջնորդին չգիտի ինչ պիտի անի։ Թե ինչ որ նոր ծրագրով հանդես կգան, մարդիկ կկարողանան ներդնել, բան մի քիչ դժվար է ասել, որովհետև գոնե երևացող անունը հնչեցողը դա միապետականների թևն է, անել որպես անցումային կառավարություն եւ այլն։ Բայց այնուհանդերձ ես ուզում եմ ասեմ, որ ասեմ ուրա գնում։ Եթե հիմա իշխանափոխություն չեղավ, կարող է ինչ որ этап հանդերձ, ուրեմն լինել է երրորդ պատերազմ կամ երրորդ փուլը։ Այսինքն պարոն Պետրոսյանը ասացը ճիշտ է, եթե հիմա կանգնեցնում են ռեսուրսներ մաշեցնում են, որոշ ժամանակ անց վերարտացնելու, եթե հնարավոր սցենար կա իշխանափոխության, դա ներքին հեղաշրջման փորձն է, որը կարող է հաջողել։ Հիմա շեշտը դրվում է նրա վրա, որ թույլաtsնել հեղափոխության պահապաններին այնքան, որ բանակը առանձին տանի իր գործունեությունը եւ ըստ որոշ աղբյուրների ինտենսիվ բանակցություններ են գնում Իրանի բանակի որոշ ներկայացուցիչների եւ արևմուտքի միջեւ, որ բանակը վերցնի, ինչպես շատ երկրներում ալնում, այսինքն ռազմական հեղաշրջման, հետո նոր սահմանադրություն եւ այլն, ինչքանով կստացվի, այդ ուրիշ է, որտեվ պիտի հաշվի առնենք նաեւ, որ հոգեբանական գործոնը այստեղ ուրիշ է, Լատինական Ամերիկա լրիվ ուրիշ էր այնտեղ, այսինքն այստեղ շատ տարբեր է այդ ամբողջը, բայց այնուհանդերձ հաշվի առնելով, որ քաղաքական նպատակ եթե չլուծվի նորից են գնալու պատերազմը, ելնելով իմ կարծիքով Իրանի ժողովրդի շահից ինչքան շուտ իշխանափոխություն լինի, այնքան լավ։ Եվ էլ չեմ ասում Հայաստանի շահն էլ միանշանակ է, որ Իրանը եւ Արևմուտքը լեզու գտնեն, որը կբերի Ադրբեջանի ստրատեգիական կարևորության անկման, Թուրքիայի եւ Իսրայելի հարաբերությունների սրման ամբողջը։ Ի վերջո պիտի հաշվի առնենք, այս ամբողջին չի համար այս պատերազմը։ Այն օրը մենք այս ամբողջը Չինաստանի դեմ մեծ պատերազմի նախապատրաստումն է։ Չինաստանին կտրել հիմնական մատակարարներից, հիմնական աղբյուրներից, իսկ այնտեղ օր-օրի վրա հասունանում է եւ Ամերիկան հասկանում է, որ յուրաքանչյուր տարի իր համար բարդ է դառնալու Չինաստանի դեմ պատերազմելը եւ Թայվանի հարցով։ Ըստ որոշ ցուցանիշ 27 են կանխատեսում, 28, 20-ն է, բայց ոչ ավել քան 30-ը։ Հետեւաբար եւ Ռուսաստան-Ուկրաինա պատերազմը եւ Իրան-Իսրայել կամ միացան պատերազմը պետքա դիտարկել նաեւ Ամերիկա-Չինաստան դիմակայություն։ Հետեւաբար այս խնդիրները պետքա միջին արևելքում լուծեն մինչեւ այն մյուս պատերազմը։